Բարև ձեզ, մի հատ ուղարկեմ notification-ները, հետո խոսենք։ I mean, շատ բարև ձեզ, շատ բարև ձեզ։ Տրիատը սրա բենդ է։ Okay. Ողջույններս ձեզ, շատ բարևում եմ, հատկապես մերսի եմ ասում բոլոր նրանց, ովքեր ցույցի էին, հիմա եկել եք տենց, չգիտեմ, անձրևից, այդ մյուս այդ ամեն ինչից հետո միացել եք։ Ես մենակ մի քանի նկատառումներ կանեմ, կատարվածի վերաբերյալ, Հայաստանի սահմանների շուրջ կատարվածի վերաբերյալ, դրանք կհամադրեմ ցույցերի ինտենսիվության հետ, Եվ կներկայացնեմ հետաքրքիր մի կոնցեպտ, ես դա այսօր հետևելով ցույցերին, քանի օր հետևում եմ, ես գտնում եմ, որ մենք գործում ենք որպես համակարգված ընդդիմություն, ընդդեմ չհամակարգված ընդդիմության։ Ես ուզում եմ այս երկուսը սահմանազատեմ, հատկապես, որովհետև ցանկանում եմ այսպես մի տեսակ համոզել երևի կամ չգիտեմ ինչի մղել, որ ցույցին մասնակցողները երբեք չմտածեն, որ ինչ-որ մի բան քաղաքական օրակարգով գնաց կամ չգնաց կամ չգիտեմ ինչ, որովհետև հայրենիքի հարցն է այստեղ դրված, ու այդտեղ երկընտրանք չի կարող լինել։ Ինչ վերաբերվում է սահմանին ու մնացած ամեն ինչերին, ես չգիտեմ ոնց ներկայացնեմ, խուճապնել եմ կիսում ամբողջովին եւ այլն, մենք այս պահին չունենք իշխանություն։ Ես զարմանում եմ, որ մարդիկ դեռևս դիմում են, ես ընդհանրապես չեմ կիսվում կոկոլիկի բարբաջանքներով, կոկոլիկի կնգա բարբաջանքներով, չգիտեմ ընդեղ պարլամենտ, չգիտեմ ընդեղ չգիտեմ ինչ, ընդեղ Արմեն Սարգսյանի արևային էներգետիկայի եւ քվանտի եւ չգիտեմ ինչ ապուշություններով։ Okay, մենք գործ ունենք այնպիսի ուժի հետ, որը բրիտանա-թուրքական ծրագրով եկել է իշխանության, օգտագործելով ջին շարպի եւ սորոսական կազմակերպությունների ոչ տեխնոլոգիաները, հիմնականում ջին շարպի տեխնոլոգիաների վրա զարգացված, ոնց որ ասենք ջին շարպը տվել է թեորիան, սորոսական կազմակերպությունների տրեյնինգները արևելյան Եվրոպայի երկրներում ու Վրաստանում տվել են այն պրակտիկան, որի միջոցով իրականացրել են իրենց այս պրոյեկտները։ Երբեք այդ տրեյնինգները, երբեք այդ պրոյեկտները չեն վերաբերում միայն զուտ, ասենք, այսինչ երկրում, այսինչ իշխանությունը փոխեն, կամ բերեն դեմոկրատիա հաստատեն։ Դեմոկրատիան իրանց նպատակը չի, որովհետև այն վայրը, որտեղից դուրս է եկել ջին շարփի գաղափարախոսությունը, այդ տեսական մեթոդոլոգիան, ինչպես գրավել երկրներ տրոյական զիու մեթոդով, իրականացվել այն նպատակով, որ իրենց ավելի հեռավոր նպատակներ շատ ավելի մեծ դյուրությամբ եւ ավելի կարճ ժամանակում եւ շատ ավելի էժան հասանելի լինեն իրենց համար։ Տարածաշրջանը եռում է Իրանի եւ Թուրքիայի շուրջ ձևավորվող քաշքշոկներով, որոնք Իրանի դեպքում վերանացվելու պատերազմի։ Այդպիսին է ռազմավարությունը Սիրիայի կողմից վարվող, Թուրքիայի միջնորդությամբ ՆԱՏՕ-ի կողմից վարվող, ԱՄՆ-ի կողմից վարվող, եւ մենք հայտնվել ենք այդ ամենանուրբ նյարդը հանդիսանալով, հայտնվել ենք այդ մեծ աշխարհակաղակական բախման այն գծում, որտեղ այս շատ էժան, շատ առաջին հայացքից թեթև թվացող տրոյական զին բերել է իր գործը դրվել, որտեղ դա պետք է իրականացնի պանթուրանիզմի ծնունդը, դա պետք է իրականացնի Իրանին թիրախավորելի դարձնելու ամբողջ այս պրոյեկտը, որը դեռևս Բուշ հոր ժամանակաշրջանից իրանց նպատակն է եղել, այնպես որ ցանկացած
երևույթ, երբ որ մենք քննարկում ենք, մենք խոսում ենք ներքին քաղաքական դաշտից, մենք խոսում ենք ընդդիմադիր դաշտի ռեակցիայի մասին, մենք գործ ունենք աշխարհաքաղաքական գլոբալ խաղի հետ։ Երբեք չի կարելի մտածել, որ հենց մենակ Հայաստանն է։ Երբեք չի կարելի մտածել, որ Ռուսաստանը հենց մենակ այս գույնի է, որ հենց մենակ Իրանը այս գույնի է։ Այսինքն ինքը խաղը բազմաշերտ է, բազմաթիվ խաղացողներ ունի, ու ինքը այնքան ինտենսիվացած է, ես դրա մասին այնքան շատ եմ խոսել, որ մեզնից պահանջվում է մաքսիմալ ճկունություն եւ չի կարելի հոգնել։ Այդ հոգնածության վրա էլ առաջոտը դրված։ Էդ էլ է այդ մեթոդաբանության հենքը, որովհետև իրենք տարիներով իրենց դիրքավորել են որպես այսպես կոչված ինչ չհամակարգված ընդդիմություն, այսինքն այդ այն կանոնների տարբեր արևմտյան երկրների դեսպանատների զարգացման ծրագրերի կողմից ֆինանսավորվող այսպես ժամանակավոր ֆորումների, ինչ-որ նախաձեռնությունների, որտեղ Թուրքիան է ներգրավում, Վրաստանը, Ադրբեջանը, իբրև թե դա ռեգիոնալ այդպես խաղաղության ղուշեր, բայբուշներ այդպես ծրագրեր են սարքում, ԼԳԲՏ-ների, այնտեղ ֆեմինիստական շարժումների, այնպիսի լուսաբանման մեդիա միջոցների, ասենք Factor TV, նույն Ազատությունը, որտեղ այսօր առավոտը Նիկոլը առավոտը գնաց ստեց, այդ ստերի գեներացիան իրականացվում է այդ բոլոր խաղացողներով ընդհանուր կոչվում է չհամակարգված ընդդիմություն եւ դրա մասը ծառայում նաեւ Սորոսի ծռերի կազմակերպությունը, որը եւս Վաշինգտոնում ծնված է, որտեղ եթե դու ստեղծում ես այս ծայրահեղ ձախակողմյան գաղափարակիրների մի ամբողջ բանակ, որոնք պետք է այդպես չհամակարգված ընդդիմություն լինելով գնան ինչ-որ այդպես անարխիստական բաներ պետք է գորանես կոմենկոմ, դու դրա հակակշիռնել ես քո ձեռքի տակ վերցնում ես, ստեղծում ես ծայրահեղ աչակողմյան, որը վրոդի ազգայնական ինչ-որ գաղափարներ է գորգրում, բայց ինքը, ոնց ասեմ, այտենց էլ է 400 հեկտարը հետ չբերեց, հազարավոր հեկտարներ Արցախի տրվեցին հետ չբերեց, ինչ-որ անկապ հայտարարություններ են անում, անընդհատ մեքենաներին հավաքում գնային ճակատ, տենց է չգնացին, որտեղ իրանց դերը նախ ստեղծելն է այդ մեդիա լրատվականների միջոցով, թե իբր թե ինչ-որ վակուում կա, հետո ստեղծել այդ պատրանքը, որ իրանք են այդ վակուումի լցնողները, ու իրենց հանդեպ տարբեր երկրներում, այդ ծայրահեղականների հանդեպ, մեծօր արևելքում այդ իգիլականներն են, արևմուտքը ցուցաբերում է իբրև թե ես իրանց դատապարտում եմ, բայց ես չեմ կարող իրանց ինչ որ այս ջինը, էլի չեմ կարող այս ջինը, էլի տենց շշի մեջ դնեմ ու փակեմ այդ իր կանթեղի մեջ լցնեմ ու փակեմ ինքը էլ դուրս չգա։ Չեն կարող վերահսկենք, ինչ կարող ենք անել, այսպիսի վակուում կա, վատ իշխանություն կա, իսկ վատ իշխանությունը դա նայել, որը ազատագրել էր Արցախը, այնպիսի ռազմավարական քարտեզ էր ստեղծել աշխարհագրական, ըստ որի Իրանին եմ ցանկացած հարձակում ուներ նեյտրալիզացնող սահմանային հատված Արցախ-Իրան-Հայաստան-Իրան սահմանի գծով, պանթուրանիզմը դառնում էր անընդունակ որևէ գործողություն իրականացնելու, այսինքն նույնիսկ եթե Իրանի արևելքից, Աֆղանստանի տարածքից փորձեին ինչ-որ բան անել, եւ նույնն Արցախը, Հայաստանն են այդ կտրող օղակներին, չէր ստացվելու այն ինտենսիվությամբ հարձակումը, որը իրենք պլանավորել են։ Դրա համար ստեղծեցին այս տրոյական ձիու ձախակողմանը, աչակողմանը վերցնում, երկու կողմից ակցանի պես, սկսում են խեղդել ավանդական կուսակցություններ, ավանդական հավատք, դպրոց, ընտանիք, բանակ, պետություն, պետականություն, սահմանադրություն, հռչակագիր, այս բոլոր կոնցեպտները։ Եվ իրենց պայքարի ձևը, իրենք ջին շարպյան մեթոդաբանությամբ անվանում են չհամակարգված ընդդիմություն։ Իրանք անպայման իրանք համակարգի մեջ չէ, իրանք համակարգը պետք է դատապարտեն, այսինքն իրանք չեն ուզում պետական համակարգի մեջ մտնել, ինչ-որ բան անեն։ Հետո կոկոլիկենց ասեցին, օքեյ, արի մտի, տենամ ինչ ես ուզում ասես։ Ինքը էլի ձեն չհավաքեց։ Ինքը էլի այդքան ձեն չհավաքեց։ Ու եկավ արդեն այդ պահը, որ իրենք արդեն հասունացրել են, ես միշտ կկրկնեմ, որ իրենց ակտիվացման պահը եղել է համընթաց ԱՄՆ-ի կողմից Իրանի հետ միջուկային համաձայնագրից դուրս գալու։ Այդ օրվանից, որ դուրս եկել, դրա հաջորդ օրը կոկորեն ընկել են փողոցները։ Ու իրանք պետք է այդ ամեն ինչը անեին ուկրաինական սցենարով։ Արցախյան գեներալները պետք է փախնեին հայրենիքից, բոլոր իշխանությունների հետ կապ ունեցող հույդա ավանդական կառույցների Սփյուռքում պետք է ամբողջովին կազմալուծվեին, որովհետև պետք է ապավորակավորվեր հույդան որպես այդպեսին թե Հայաստանում եւ թե դրսում։ Եվ դա եղել է առնվազն թուրքական եւ հետին դրով նաեւ իսրայելյան ծրագիրը, ըստ որի իրենք ապրիլյանից հետո տեսան,
որ կա Սփյուռք Հայաստան Արցախ երամիասնությունը, որ ընդունակը քարորիա պատերազմում զորակոչել կանոնավոր բանակ հանել եւ մարտնչել ճիշտ ինչպես որ պետք է եւ ճիշտ դիվանագիտական լոբիստական գործոններ ներազդելով կարողանալ բերել վակուումային իրավիճակ իրենց գործընկերոջ Ադրբեջանի համար, որն էլ եւ պատեպատ ընկած բողոքում էր աչև ձախ, ասելով, որ գիտեք ինչ կա, ինձ տիպում է, որ ես Արցախի ստատուսը ճանաչեմ, անկախությունը ճանաչեմ, իսկ նա երբեք չէր ուզում ճանաչել։ Իր ամբողջ 30-ամյա բռնապետական իրենց ընտանիքի կողմից միանձնյա իշխել է Ադրբեջանի տարածքում դասական դիկտատուրա, ամբողջովին կախված է եղել այդ մի մեկ մեխից, որը Արցախյան ղեկավարությունը թե Արցախից եւ թե Հայաստանից գնալով թույլատնում էր այդ մեխը արդեն չէր կարողանում պատի վրա պահել այդ բռնապետության, այդ կոռուպացված, այդ օֆշորային, չգիտեմ ինչ Ալիևյան եւ Փաշաևների կլանի ծանրությունը։ Իրանց մեխը եղել է, որ Արցախն է մեղավոր, Ղարաբաղն է մեղավոր, որ այդ ժողովուրդը ազգային փոքրամասնություններով եւ դրա հետ կապված մնացյալ բոլոր ուրեմն իրավունքների ոտնահարման փաթեթներով, այսինքն դուք իրանք բոլորը վատ են ապրում, որտեղ Ղարաբաղը չի թողնում, որտեղ Հայաստանը վատն է, որտեղ հայերը ֆաշիստներ են, որտեղ մեղավորը, չգիտեմ, Գարեգին Նժդեի արձանը հրապարակում, որտեղ մեղավորը Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը, ու դուք տեսեք անընդհատ Ալիևը շեշտում է, որ դե տեսակ Այսինքն ինքը Նիկոլին որպես զենք օգտագործելով ուզում է ոչնչացնի, ասենք Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, ինքն էլ իր ինքնաբավության համար ուզում է հայտարարի, որ ինքը Արցախցի այդ ղեկավարներին է հաղթել։ Որտեւ իրան էլ է ամոթ, որ այս անասունին ինքը հաղթել է, այս անասունին, որը ասում է կալխոզը չի կարասկի կառավարի ղեկավարի, որ էտա իր ախոյանը դա է։ Ասենք լյուբո ես կարա կոկոլին չգիտեմ ինչ անի, էլի, ասենք կոկոլը դժվիրա կնիկը իրան բանը անում, էլի, այսինքն զզվելի է ինքը զապադլոյա, տղամարդկանց աշխարհում ինքը զապադլոյա։ Ու ինքը միշտ համակարգվել է նախ մինչև իշխանության գալը, եղել է այդպես կոչված չհամակարգված ընդդիմություն կոնցեպտը, իշխանության գալուց հետո դառնում է այդ ստի կայսրությունը։ Ու քանի որ պետքա ստի կայսրություն լինի, որպեսի այդ Արցախ, Սփյուռք, Հայաստան երամիասնությունը կազմանուցի, ասես ձեր պետությունը պետություն չի, ձեր ազգը ազգ չի, ընտանիքը ընտանիք չի, ձեր եկեղեցին եկեղեցի չի, այս կոմենկով, իրանց պետք է այդ ստի հետ ճիշտ տրենիրովկա անցած մարդիկ բերեն։ Ու այդ մարդիկ եղել են խոճուճը ու անասունը։ Բայց իշխանության գալուց հետո արդեն իրանց գործողությունները սկսում են համակարգվել կոնկրետ բրիտանա-թուրքական օթյակի կողմից, կոնկրետ ռազմահետախուզական, հսկայական, մերձավոր արևելյան եւ ծոցի երկրների եւ հյուսիսային Աֆրիկայի երկրների ամբողջ սահմանագծով ներգրաված մի հսկայական խաղի մի փոքր մաս եւ իրանց անընդհատ այդ ձևով կառավարում են արդեն հատուկ օպերացիաների, հատուկ ինստրուկտաժի լեզվով այնպես որը համակարգված լինի այդ արևմտյան ֆլանգի գործողությունների հետ մերձավոր արևելքում։ Այսինքն ինչպիսի ռազմավարություն, որ օրինակ Տրամփ, Նետանյահու, Սաուդական Արաբիայի թագավոր տանդեմը Թուրքիայի, Քաթարի հետ համագործակցությամբ այս կոմենկոն փորձում է իրականացնի ընդդեմ Իրանի, այդ նույն մեծ խաղի դրամաբանության մեջ պետք է տեղավորվի ներկայիս այս շաբաթել, որ ասենց ընթանում ենք, այս ստի կայսրությունը, ստարտադրությունը, որ իրականացնում է կոկոլը ու խուճուճը։ Ու եթե դու կոկոլ խուճուճին հանես տեղը դնես Արարատ Միրզոյան Մարուքյան, կամ դնես Արմեն Սարգսյան ինչ-որ համադրությամբ խոսքի Ավինյանի, կամ ինչ-որ սենց այդ ֆայլը բազարից եթե մեկին դնես, բնույթը չի փոխվելու։ Այսինքն աշխարհաքաղաքական է խաղը Արցախում եւ սա այնպիսի խաղը մինի գոլֆն է, այն մեծ գոլֆից առաջ, որը ներգրավելու է կամ Թուրքիան, կամ Իրանը, կամ երկուսը միաժամանակ, կամ առաջ Իրանը, հետո Թուրքիան։ Եվ հիմա հստակ գնում է այդ հետախուզական գյուղաքաղաքական աշխատանքը, որպեսի Թուրքիա, Քաթար, Սաուդական Արաբիա, Էմիրատներ ինչ որ ձևով Իսրայելի հետ համակարգվելով սկսեն ավելի հուժկու հակակշիռների ռազմավարություն ընդդեմ Իրանի համաժամանակյա ձևով թե Սիրիայի տարածքում, թե Լիբանանի տարածքում, թե Իրաքի տարածքում եւ թե Արցախից հարավ այն հատվածը, որը Նիկոլի կնիկը օբշի Թավիշը, ես դրա համար եմ ասել առանց Թավիշ Հայաստան, մենակ Նիկոլ չի, Թավիշը այն ֆլանգի
ներկայացուցիչն ողջ թավիշը իր գաղափարախոսությամբ, իր խաղացողներով, իր այն անձանցով, որոնց վրա ստավկան դրել է այդ կոնգլոմերատը պրոնատոյական, որ պետք է ցանկացած գնով շարունակի այս խաղը։ Եթե իրանք ներկայումս չեն կարողանում իշխանությունը դե յուրե եւ դե ֆակտո պահել, իսկ այդպիսին է կապիտուլյանտ իշխանությունը դե յուրե դե ֆակտո գոյություն չունի։ Կոկոլ չկա, կոկոլի կրիկ չկա, արտգործ նախարար մյուս ոչ մեկ չկա։ Ոչ մի դեսպան մեր երկրում գտնվող նշանակված օտար երկրներից չի համաձայնում հանդիպել նորանշանակ նախարարների հետ, որովհետև նրանք չեն դիտարկվում որպես կապիտուլյանտներ, իրենք չեն դիտարկվում որպես լեգիտիմ իշխանություն։ Իրենք գիտեն, որ սա կարճաժամկետ կառավարություն է, այսինքն իրենք գիտեն կամ խփվելու է, ինչ որ պետք է խփվի Իրանի, Թուրքիայի այդ կոնյունկտուրայում մինչև հունվար 20-ը կամ հունվարի 20-ից մինչև մարտ հատվածը։ Այսինքն գնում է մեր համար շատ դժվար, մեզ համար շատ դժվար տանելի այդ դիրքավորման խաղը մեծ տերությունների կողմից։ Իրենք ունեն այդ ռեսուրսը դիրքավորման ընթացքում որոշակի կորուստների, տնտեսական, առողջապահական, այլ ռազմավարական, դիվանագիտական, առևտրային միջազգային պայմանագրերի առումով որոշ կորուստների, այսպես կամ բալանսիրովկայի, կամ aversion, ինչպես կամ առհասարակ իրենց վերացման, էֆեկտների վերացման ռեսուրս ունեն, մենք չունենք ռեսուրս։ Ես ի սկզբանե միշտ լայվերում ներկայացրել եմ, որ մենք այդ ռեսուրսը չունենք, դրա համար այդ ստատուս քվոն, որ պահել էինք ապրիլյանից հետո, այդ ստատուս քվոն հրաշալի բանաձև էր նրանով, որ ինքը թույլ չէր տալիս մեր նման մեծ, ավելի մեծ մասշտաբի խաղի մեջ այնպիսի ներգրավում, որ ամբողջովին կհյուծի մեր ռեսուրսները։ Դրա համար սրանց բերեցին, ու սրանք լեգիտիմ չեն։ Հիմա ասում է, թեկուզ եւ սրանք լեգիտիմ չեն, մենք կարանք ստեղծենք քաոս, ասենք մենք հիմա ցույց ենք տալիս մեր դիմադրությունը, թե Մարմեն Սարգսյանի, թե Մարուկյանի, այսօր մեկը գրել է, իսկ եթե պարլամենտը, այս կոմենք մոռացեք Թավշի պարլամենտը։ Միայն եթե մանդատակիր պատգամավորները դուրս գան եւ քայլեն հայ ժողովրդի հետ, այնտեղ իրենք կարող են հայտարարել իրենց մտքերը։ Այն ինչ որ կոչվում է պարլամենտական գործընթաց այսօր որպես այդպիսին ԿՊ-ի իշխանավարման, դա կապիտուլյանտ, այսինքն պարտված ղեկավարության ինչ որ քայլեր են, որոնք նպատակ ունեն ստեղծելու քաոս, գործելու այդ ստի հարթությունից, սուտ մեդիա միջոցների հարթությունից, պապաս մեռել է, չգիտեմ այնտեղ ինչ եք ասում, որ հայերն են մենակ շրջափակման մեջ ընկել, ռուս խաղաղապահներն են շրջափակման մեջ ընկել, վայ տեսեք խուճուճը զոհված զինվորի երեխա է գրկել, վայ հա Նիկոլը հայտարարեց սքի, էսաղ, որ ասեմ այնքան կարամ պատում եմ օրինակներ Իրաքից, Սիրիայից, Լիբիայից, Լիբանանից, այս բրիտանա-թուրքական խաղերը, այդ ազգերը շատ դառը փորձի հիման վրա ձեռք են բերել իմունիտետ։ Պատկերացրեք սա էլ է կորոնավիրուս, մենք չունենք իմունիտետ, ես հետևում եմ ցույցերին եւ այլն, մենք չունենք իմունիտետ այդ երևույթներին։ Իսկ մենք պետք է ունենանք, այսինքն եթե քո դեմ դրված է մի հատ նոր որակի հիվանդություն, դու չես կարող դե գնաս ջրծաղիկի վակցինայով կամ խոզուկի վակցինայով, դու չես կարող որպես ընդդիմություն քեզ պահես, ոնց որ դու գործ ունես դասական, ներքաղաքական, հակառակորդ քաղաքական ուժի վրա դիմադրություն ցույց տալու ինչ որ խաղի հետ։ Նո, իհարկե կարելի է ու պետք է ասել, որ սա համաժողովրդական զարթոնք է, համազգային զարթոնք է, հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի աներկբայորեն, որտեղ մենք չենք հանդուրժում սուտը եւ այլն, բայց դուք պետք է դա համադրեք այն գործունեության, դինամիկայի եւ բովանդակության հետ, որ մեր առջև է շպրտում այս արևմտյան կոնգլոմերատը։ Մենք մեր դիրքավորման, մեր աշխարհագրական դիրքով, մեր ռազմավարական կարիքներից ելնելով, մեր շահը գտնվում է Ռուսաստան, Չինաստան, Իրան հետաքրքիր հարաբերությունների համադրությամբ եւ ԻԱԿ համանախագահողների ֆորմատով Ֆրանսիա, ԱՄՆ, մեր Սփյուռքի հետ համագործակցությունը, որում Սփյուռք, որը ներգրավում է ոչ միայն ԱՄՆ կամ Եվրոպան, այլն մեր շատ խորը դասական Սփյուռքը, հատկապես Իրանը եւ Մերձավոր Արևելքը, որը պետք է անպայման խաղացվեր, եւ հատկապես այն երկրները, ինչպիսին օրինակ Հունաստանը կամ Էմիրատները եւ այլն, որոնք հիմա ներգրաված են հակաթուրքական որոշակի խումբ կազմելով,
որոնց հիմնական նպատակն է, որ ինչպես էլ որ Թուրքիան օգտագործվի ճկվի ընդդեմ Իրանի, ընդդեմ Չինաստանի, երբևէ որևէ side effect այդ գործունեությունից չգա եւ համբչանի իրաց տարածքներից հողեր կամ իրենց առևտրային շահերից որևէ ռեսուրսներ։ Եվ մենք կարող ենք այդ խաղին մասնակցել եւ պետք է մասնակցել։ Բայց հիմա մենք գործ ունենք բրիտանա-թուրքական այս հետաքրքիր իրար հակած Ադրբեջանն էլ հետը եւ իրենք արդեն հստակ հայտ են ներկայացնում ուրեմն Թուրքմենիստանի, Ուզբեկիստանի, Ղազախստանի հանդեպ այս շաբաթ շատ հետաքրքիր ձևով, այո, մենք բոլորս սևեռված ենք, տեսնում ենք Իրան-Թուրքիա հարաբերությունների շատ արագ անկումը, բայց այդ նույն ճառում եւ այդ նույն օրերի ընթացքում Էրդողանը հայտ ներկայացրեց Կենտրոնական Ասիայի երկրների նկատմամբ, որը այդ բրիտանական պրոյեկտն է։ Իրենց համար շատ կարևոր է այդ ճանապարհը աշխատեցնելը, այդ ցամաքային ճանապարհը ենթակառուցվածքային համակարգերի, որի դիմաց գինը հայաթափումն է։ Թուրքիայի մասնակցությունը, զինվորներ, վարձկաններ, Ադրբեջանը վերցրեց իր բանի տակ, վերահսկողության տակ, Կենտրոնական Ասիային է հայտ ներկայացնում, չեն կարա լինեն այնտեղ հայերը։ Իրենք հայերին վարկյան առաջ ուզում են ծնկաչոք վիճակի բերել, առնվազն ծնկաչոք, ես լավագույն դեպքում եմ ասում, որտեվ երբ որ իրենք սևեռված ամբողջական ռեսուրսներով զինված աշխատելիս են լինելու ընդդեմ Իրանի հյուսիսի, աշխատելիս են լինելու մերձենալով Ղազախստանի հետ, Ուզբեկստանի հետ եւ այլն, իրենք դիտարկելու են Հայաստանը որպես պոտենցիալ իբրև թե թիկունքից դանակ խփող։ Ու նախապես արդեն մեզ թույլատնելով այս իշխանությանը պահելով աթոռին, միևնույն ժամանակ այդ նույն արևմուտքի կողմից չընդունվելով, իրենք ցանկանում են ստեղծել այդ քաոսը։ Քաոսի պայմաններում մենք դառնում ենք թույլ, մենք ասենք ես էլ տեսնում եմ, ընդդիմությունը խոսում է այդ իշխանության մասին, կարծես ինքը իշխանություն է։ Խոսում է իշխանության մասին այնպես, կարծես ինքը այդ իշխանության, այդ տոնոյան երևույթ ծնած իշխանությունից սպասում է, որ այդ իշխանության անպաշտպանության նախարարությունը ինչ հայտարարություն է անելու գերիների մասին։ Ինքը քաոս է ստեղծում, ինքը ամեն օր մեր հայկական, համազգային, զարթոնքին հարիր, ցույցերի, լոզունգների, ինտերվյուներին եւ այլն, ինքը պատասխանում է կոնկրետ ռազմավարական քայլերով։ Մենք ռազմավարական հակադարձող քայլեր չունենք, որտեղ մենք ակնկալում ենք, որ այս թեկուզ ձևական իշխանությունը ինչ որ բան պետք է անի, ինչ որ ձևով սահմանների պաշտպանությունը պետք է կազմավորի, պետք է մեր կանոնավոր բանակը ներկա գտնվի այնտեղ, մենք դեռ պատկերացնում ենք այդ ձեր չսիրած, շատ-շատեր այդ որ 2 տարի առաջ փողոց էին փակել, իրենք այդպես ասում են նախկիներս sense, նախկիները նենց, ես դες ասեմ, եթե սա լիներ Վիգեն Սարգսյանի օրոք գործող պաշտպանության նախարարություն, Խաչատուրովը հապկում եւ այլն, ոչ մեն այս վիճակը չէր լինի, բայց դիցուկ, մենք չենք հասնի Սյունիք Ղաբանի օդանավակայան խոսելուն։ Մենք երբեք խնդիր չենք ունենա, մենք կիմանայինք, որ այս մարդիկ կարող են սահմանների պաշտպանությունը ճիշտ կազմակերպել։ Եվ ուրեմն այդ մտածելակերպը, որ սրանք ինչ-որ բանի ընդունակ են, ջնջեք ձեր մեջից։ Դրա համար ես այսօր սենց կիսվել եմ շատ ակտիվ ձևով պարոն Դավիթ Շանազարյանի ինտերվյուով, խորհուրդ եմ տալիս բոլորը լսել, եւ որ ինքը ինքնակազմակերպման կոչ է անում, ինքը դա չի անում մենակ տեղական ասենք ցույցի դուրս գալու մասին չի։ Սա եւ գերիներին հետ բերելու մասին է, եւ այնպիսի ռազմավարություն տանելու մասին է, որ նոր գերիներ չլինեն եւ նոր տարածքներ չտրվեն։ Այսինքն մենք ոչ թե ընդդիմություն ենք, այլ համազգային այդ զարթոնքը շարժումը, որը պետք է սուր ձևով արտահայտված լինի, ճիշտ կոորդինացիայով, երկու ճակատով պետք է աշխատի, ներքաղաքական ճակատը եւ մեր սահմանների եւ գերիների ազատագրման ճակատը այնպես, որ ոչ մի թավշյա բրիտանա-թուրքական մանիպուլյացիա, ինչպիսին է, որ մոբին Արցախում թողնելը, որպեսզի հանկարծ իրենք քաղաքացիական կյանք չվերադառնան, հատուկ զինաթափելը տղաներին, ովքեր կարող են պաշտպանել գյուղերը ու իրանց տալ որպես գերի։ Չի ուզում այդ բրիտանա-թուրքական թավշյա ուժը
Թավիշը իր մեդիումն է, հիմնական գաղափարախոսությունը այս բրիտանա-թուրքական սերտաճած վիճակն է, որով հոխորտում է Ալիևը, բայց այդ вообще Ալիևի գործը չի, Ալիևը ինքը արդեն տենց Թուրքիայի հետ ակնկած անասունը, այս ամեն ինչը որ ինքը անում է մեր դեմ, ինքը դրա համար տրիբունալ նստելու է, միջազգային տրիբունալ, մեր դեպքում մենք խոսում ենք մենք ներքին տրիբունալը կազմակերպենք դավաճաններին Նեսյանեյան, իր դեպքում ինքը տենց նստելու է, այդ խաղը բրիտանա-թուրքականը, պետք չի ասել մենակ Նիկոլ հեռացել, շատ լավ է, ինքը պետք է հեռանա, բայց Նիկոլ ասելով պետք է հատկապես նկատի ունենան ողջ թավշյա այս ռազմավարությունը եւ այն բոլոր սպաները, ես այդ ներքին ճակատի մասին որ խոսում եմ, ոստիկանության, ԱԱՑ, պաշտպանության նախարարության, իրենք տեղական ինքնակառավարման մարմինների այն հատվածների հետ, որոնք տեղական ինքնապաշտպանության նաև ջոկատների ստեղծման ընդունակություն ունեն, որոշակի փորձ ունեն ռազմական եւ այլն, մենք պետք է ամեն գնով կանխենք թուրքերի կողմից որևէ առաջ խաղացում, որտեւ այս հեքիաթները, սուտերը, ֆինտուֆլուշկեքը, որ կոկոլը սարքում, ասենք դուք էլ հավատում եք, տիպը օй, վաղը Նիկոլը գնալու է իր հոր թաղմանը, ուրեմն այդ օրը չպետք է լինի ակցիա, այն ինչ օրը երկրաշարժի հիշատակման օրն է, ուրեմն չպետք է լինի ակցիա, այն ինչ օրը հայտարարում ենք համազգային մոմավառություններում չպետք է լինի ակցիա, ամեն ձեր այդպիսի օրը, որ հաշվարկված է եւ դիտարկված է իրանց կողմից, բրիտանա-թուրքական այդ ուժը իրանք ունեն այդ ինֆորմացվածությունը, իրենք օգտագործում են անամոթաբար առաջ գալու համար, իրանց համար սուկ չկա, ինչու, որովհետև մենք ապրում ենք փաստացի պատերազմական պայմաններում, իսկ դուք ձեզ ներկայացնում եք որպես ինչ-որ մորալիստներ, ովքեր ասում են դե այսօր կիրակի է, դե այն մյուս օրը սուքի օր է, այն մյուս օրը չգիտեմ, նո, ամեն օր պատերազմի օր է։ Եվ որ պատերազմը, չկա սուքի օր, չկա այսինչ օր, չկա այդ օրը, պրոստը պատերազմը նշանակում է, թշնամին միլիմետր կարագ առաջ, ինքը գալու է առաջ, դու կարաս միլիմետր իրան հետ շպրտես, ուրեմն պետք է հետ շպրտես։ Այսինքն, ներքին բողոքի ակցիաները գործադուլով, դասադուլով վարկյան առաջ, ոչ թե մինչև 3 շաբթի, չգիտեմ ինչ, ես չեմ հասկանում, կիրակի օրը աշխատանքային օր չէր հելնեիք։ Քանի շաբաթ, քանի օր, ամեն օրը նշանակում է առնվազն 2 գյուղ, առնվազն 12 զինվորի կյանք, որ 3 անամոթաբար այսօր, 3-վա բռնածներ այսօր, 12 հոգի սպանել են, և 160 հոգի, գերի են վերցել 160-ից 12-ին սպանել են։ Դուք ամեն օր կարող եք հաշվարկել, միջինը ինչպիսի կորուստներ ենք մենք կրում։ Այսինքն, մենք մեր ընդդիմադիր պայքարը, համազգային զարթոնքի պայքարը, ոչ թե պետք է ձևավորենք դասական, ներքաղաքական չէ, ու ներազգային, ներպետական ասեմ, որտեղ մենք անում ենք հանուն պետականության, այդ պարզից պարզը, ոչ թե մենք գործ ունենք ներպետական դիմադրության հետ, մենք բառի բուն իմաստով գործ ունենք համազգային ինքնապաշտպանության հետ, ընդդեմ աշխարհաքաղաքական խաղացողների։ Մենք ունենք դավաճանապետություն, այս պահի դրությամբ մեզ իշխում է դավաճանապետությունը։ Դուք իրենց դիմելով, իրենց դատախազության առջև խոսելով, ՀԿՑ-ի առջև խոսելով, իրանց տալիս եք լեգիտիմություն։ Իրանցը չի ՀԿՑ-ն, իրանցը չի դատախազությունը, իրանցը չի արտգործնախարարությունը, դա ազգինն է, իրենք դա զավթել են։ Եթե բան ունեն կարծալու այդ կառույցներում, պետք է ակցիան կազմակերպի, մտնել շենք, շատ քաղաքակիրթ, ոչ թե կոկոլի պես դուր ջարդելով, էշեշ դուս տալով։ Ես որ ասում եմ G-Sharp-ի մեթոդաբանություն օգտագործել, դա նկատի ունեի։ Մտնում եք, դատախազի դիմաց նստում եք ու կարդում եք դա, ու չեք գնում մինչև դատախազի սենյակի դուռը չբացվի։ Իրան ոչ մեկ մատով չկպնի։ Ոչ մի զենք, ոչ մի բան, նստած կարդում ենք ընդեղ, ՀԿՑ-ի Սասունին կամերայով ցույց տվեք, նստած կարդում ենք դա։ Նստում ենք ԱԳՆ-ի ներսում, խոսում ենք, բացատրում ենք ինչա պետք։ Կախված նրանից, գերիների հարցի մասին ենք խոսում։ Փաստացի դավաճանություն իրագործած հանցավոր վարչապետ եւ իր կնոջ դեմ ՀԿՑ-ից, դատախազական մարմիններից համապատասխան գործողություններն ենք պահանջում, թե ոչ։ Այդ ամեն ինչը լայվ ռեժիմով պետք է ստիպենք դատախազը մեր աչքի առջև օրդենն արեստ գրի։ Դրան դեմը պետք չի կանգնել։
Ամեն օրը վերցնում է կյանքեր։ Մենք բոլորս պատասխանատու ենք այդ կյանքերի համար։ Ոչ միայն նրանք, ովքեր գերեվարության մեջ են, այլ ինքը ունի պոտենցիալ մեր ստորաբաժանումներ ունենք, որոնց պատրաստում է գերության այդ անասունը, որտեղ իրանք ու օրթաղները համաձայնվել են, այդ կարևոր տարածքը, որ նշում եմ գեոքաղաքական առումով բրիտանա-թուրքական տանդեմի գործունեության համար, իրանք պետք է անընդհատ գերի վերցնեն, հետո մեզնից տարածք վերցնեն։ Ես անցյալ օրը ներկայացրեցի, թե Բիրիզովսկին ինչպիսի խաղեր էր խաղում նույն բրիտանական, ամերիկյան, նավթային կոնգլոմերատի շահերից ելնելով Չեչնիայի պատերազմում ինքը գերիների գլխին ոնց էր խաղում։ Ես ներկայացրեցի, որ մի ձեռքով գերիերի բրդե ազատագրում, PR էր անում, վերտալոտից իջնում էր, բերում էր փող էր տալիս, որ իբրև թե գերի ազատի, այն երկրում, որի ռազմավարությունը պետականության հաստատման եղել է, որևէ բանակցություն չեն գարում ահաբեկիչների հետ, ինքը տենց փող էր բերում տալիս, այսինքն բանակցում էր, փող էր տալիս։ Հետին դրով է նոր նավոճիկությամբ միշտ պատրաստի գերիների բան ուներ, պոտենցիալ գերիների վաշտեր կային։ Ստեղից 12 հոգի վերցնում են, ընդից 24 հոգի գերի էր գնում։ Լվացքատուն է։ Բայց եթե Չեչնիայի դեպքում փողերի լվացքատուն է, նրանով որ Բիրիզովսկին փողերը ինտերեսներ չգիտեմ ինչ էր ներազդի քաղաքական դաշտի վրա, որ պետականամետ մարդիկ իշխանության չգան այս կոմենքում։ Մեր դեպքում արդեն մենք կորցրել ենք, արդեն մենք ունենք ոչ պետականապետ իշխանություն, մեր դեպքում հող ենք վճարում։ Հող, որը երբեք չի եղել ադրբեջանական կամ թուրքական տնօրինության տակ իրանցը չի եղել երբեք, մերն է։ Մեր մայր հողից տորտի պես ես կտրում տալիս է։ Ու մենք չենք կարա էլի տենց նստենք ու ասենք, ոյ վաղը սուկ, վաղը չգիտեմ ինչ, ինքը շատ հանգիստ կարա գնա, հոգի հանգիստ է ինչ է, չգիտեմ ինչ է, քանի ժամ ա տևում, իրան մենք պետք է սուկ տանք, այսինքն մի րոպե, այսինքն երեք մենք նայում ենք, ու այսօր ծնողների, հարազատների, ովքեր պատմում են, որ իրենց տղաների դիակները փնտրելիս ռուս խաղաղապահների հետ, Արցախում գնում են SSS տարածքները, պարկերով, ոսկորներ են հավաքում և ուրախանում են, երբ որ ինչ-որ նշան են տեսնում մարմնի ինչ-որ մասի վրա, որ ասոցացնում են իրանց կորած հարազատի հետ։ Այդքան երեխեք, ովքեր անհայր են մնացել և իրանց հոր մահանալու տեղը ինքը գերեզմանել չունի։ Կամ ովքեր կորցրել են իրանց հորը, որպես անհայտ կորած, իրանք չգիտեն որտեղ է այդ հայրը։ Հիմա այդ սաղ թողում ենք են կողմ, մինչև այդ կոկոլի պապան մահացել է, ու ոչ մեկը ինձ մարալ չկարծա, պատերազմ է։ Այսինքն պատերազմի ժամանակ գումարած կորոնավիրուս, մարդիկ կան օրական 2 հատ թաղում են գնում, հետո հելնում գնում են ցույցի։ Որտեւ գիտեմ, որ սա է անարդար։ Այստեղ իշխանության կռիվ արդեն չկա, որտեւ երկրից բան չի մնացել։ Ոչ տնտեսական համակարգ, ոչ բանկային, ոչ մի բան չի մնացել, չկա ոչ մի բան։ Մի հատ կոկոլ է նստած, կոկոլիկոյ ամբողջ օրը գոռում, աննասունի պես։ Հիմա մենք ձևացնելու ենք, որ սա հոգեյ է, ու այդ կոկոլիկ գոռացող կոկոլիկու գոռացող անասունը, ինքը գնալու է ինչ-որ թաղման, ու մենք դրա համար ակցիա չլինի կամ չգիտե, այդ խիարը։ Խի դու կարծում եք այդ բանը բրիտանա-թուրքական կողմը հաշվի չի առել, կամ չգիտեր երբ պետք է Նիկոլի հերը մեռնի, ինչքան պահեն քանի օր այդ լուրը, այսօր են հանում հայտարարում, թող լույսերի մեջ մնա հոգին։ Դրա դեմ ոչ մեկ բան չի ասում։ Բայց մենք հայրենիքը թողենք ընկնենք կոկոլի հոր դարդը, որ ինքը վապշե դարդ չի արել։ Ու այսօր այդ օրով իբրև թե սքո օր իր համար ինքը հասցրել է ստի։ Ստին էց, որ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնական հայտարարություն անի, ասի տես բան չկա, ադրբեջանցիների կողմից շրջափակման մեջ ընկած ռուս խաղաղապահներ։ Դուք գործ ունեք կատարյալ, խորագույն, մեծագույն դավաճանության և դավադրության հետ հայոց պատմության մեջ։ Դուք ինչի հետ եք հաշվի նստում, ում հետ, ինչի հետ եք հաշվի նստում։ Տրիբունալը քաշեք նստեցրեք այդ անասունին, տրիբունալը որոշի թող գնա 7 լանի, 40 լանի, մենք էլ հետը լաց ենք, հարց չկա։ Մատաղն է մեր կողմից։ Պետությունը թողենք, վապշե։
Ինքը որոշել է, ինքը պետք է եռաբլուր գնա։ Այդքան մարդկանց ու դուք ասում եք 5000 զոհեր, 5000 զինվորներ, խնդրում եմ ճիշտ եք, ես կարծում եմ, որ 7000 է։ Ռուսական աղբյուրներին նշում որ 5000 չի, ավելի շատ է։ Թե հիմա պրոստը թիվ ենք ասում։ Ամեն թվի հետևում մարդ չենք տեսնում, դադարել ենք մենք տեսնելու։ Մեր դեմ իրագործվում է ցեղասպանություն բառի բուն իմաստով։ 150 տղաները հեչ, իրա դարդը մեջ, յանըմթետ էլ դարդը։ Ես նման համակարգում ընդդիմության աշխատանքի չեմ ընդունում, որտեղ դուք չեք ուզում ընդունեք, որ սա աշխարհաքաղաքական խաղի կանոններով հաշվարկված քայլեր են, իրենց տարածքն է պետք, դուք սենց մռմռացիք, ընենց կսկծացիք, ես կոյսօր անձրևի տակ ցույց արեցիք, ընդեղ ես արեցիք, ընդեղ դատախազության մեջ բան կարդացիք, այն միտեղը գնացիք, իրան ասեցիք դու շատ տղա ես ու չգիտեմ ինչին դաժե համաձայնվեցել։ Իրենց ոչինչ կարևոր չի մենք ոնց ենք եփվում։ Իրենց այս քաոսը այսպես դզում է։ Իրանք ոչ մի սրբություն չունեն։ Էմայի 6-ի պատմությունը եթե կարդաք ու տեսնեք ինչպիսի կուլմինացիոն պահերի, ինչպիսի գործիչներ են զոհվել, չեն զոհվել, մահացել են, ասենք կախված են գտել իրանց, ծառետակ ընկած մեռած են գցել կաթվածից, չգիտեմ ինչից, մենակ որ Իրաքի հանցագործությունները երբ որ պետքա բացահայտվեր, պարլամենտում երբ որ լսումներ են իրականացվում, այս կողմ այն կողմ, հա, նորմալ իրանց աշխատանքն է, մարդ սպանել է, այդ սպանության վրա շահարկում իրագործել է, այս կողմ այն կողմ, սա նորմալ է իրանց համար։ Այսինքն իրանց դեմ մեր պայքարը պետք է համապատասխանի իրենց խոսած լեզվին։ Կոկոլ այնքան չկա, որ մենք իրա դեմ պայքարում, no, it's not him։ Մյուսներն են։ Այս ամբողջ հետապնդումները արցախցի գեներալների, ընդհանուր հայոց բանակի գեներալիտետի, Դալինի անվտանգության, պաշտպանության համակարգի, ներքին գործերի համակարգի, ամբողջ նպատակը այն եղել, որ Ռուսաստանից մեզ կտրեն, այսինքն ընդհանուր ռազմավարական մեր ամբողջ վահանը, որը հոպից որևէ ձևով չի տարբերվում, ոնց որ օդն է պաշտպանվում, հա, հակաօդային այդ համակարգերով, նույն ձևով մեր քաղաքական դաշտն է պաշտպանվում, մեր ռազմավարական դաշտն է պաշտպանվում, երբ որ մենք ունենք նման գեներալներ, որոնք ճիշտ սահուն համագործակցություն ունեն Ռուսաստանի Դաշնության հետ եւ որոշ մասով էլ նաեւ Իրանի հետ։ Մենք ինչի ենք այդ պաշտպանական ամբողջ շղարշահանում գցում են կողմ ու մտածում, որ դա տենց դե ստացվեց կամ այդ շղարշային կողմ գցողը այդ էլ ու վсё, իրան հետ էր պետք, դրանից են կողմ բան պետք չէր։ Իրանց բարի ամենաբուն իմաստով պետք են մեր բոլորի գլուխները։ Որպես նվեր Թուրքիային, որ իրենք առաջ գնա։ Ես այդ մեթոդները չեմ կարողանում ընդունել։ Այսօր վաղը չեմ մյուս օրը, այն ինչը, հետո թիվը կավե, հետո ես չեմ ընդունում, հետո թվով չի հարցը։ Այն որակը սպայական կազմի, որոնք չպետք է իրագործեն այնպիսի հրամաններ, որոնք դեմ են մեր հայրենիքի պաշտպանությանը, եւ այդ համակարգը մեր պաշտպանական արդեն ավելի շատ են թույլաtsնում։ Մեզ իրանց կոնտինգենտն է պետք, մեզ պետք է որակյալ կոնտինգենտը, նաև բժիշկների, նաև իրավապահ մարմինների համակարգի աշխատողների, դատաիրավական ողջ համակարգի, այսինքն դատախազները, որոնք դիմում են բան, հրաժարական են տալիս բան, հրաժարականի փոխարեն երևացեք ցույցերում, բոլորդ, դուք խթանեք, որ ցույցը մտնի ու գլխավոր դատախազի սեղանին դնի այն բոլոր հանցախմբերը, որոնց հիման վրա ինքը հենց այդ վարքյանին պետքա ձերբակալության օրդենը տա, ձեր աչքի առաջ։ Դա է հանրային պահանջը։ Ես այդպես եմ տեսնում։ Իսկ խաղը շատ ավելի մեծ է։ Իրականում տարբեր կողմերից պատրաստվում այդ հարձակումը Իրանի վրա, ավելին արդեն այնպես հստակ հաշարկված, թե Իրանը ինչպիսի մեթոդներով եւ որ կողմերից կկարողանա հարձակվի, որ նույնիսկ արդեն գնում են պրևենտիվ որոշակի միջոցների։ Արցախը այդ պրևենտիվ միջոցներից մեկն էր։ Իրանք ներկայացրեցին իբրև թե արցախցի հայերը, մենք սաղը սեպարատիստ ենք, տերորիստ ենք, այդպես մեր մասին խոսումը։ Ողջ Ադրբեջանի թուրքական մամուլը մեզ ներկայացնում է որպես օկուպացիոն ուժերի ներկայացուցիչներ, իրենցից մնացած մնացորդ օկուպանտներ, ահաբեկիչներ, սեպարատիստներ,
որոնց պետք է ճնշել ամբողջ Արցախի տարածքով մեկ, ունդը խաղապանները բան չեն կարող անեն, բախումները հալինելու է։ Ու իրենք վերցնում են որոշակի այդ կոչումը ազդեցության կղզիներ։ Այսինքն այն հատվածները, այդ գյուղերը, որ վերցնում են իրանք բերում միանգամից լցնում են վարձկաններով իրանց ընտանիքներով։ Այդ դարձնում են իրանց ազդեցության զոնա, որով իրանք փորձելու են Իրանի վրա հարձակում գործել։ Այդ կոչումը, այսինքն մեր համար այն ինչ որ մեր դեմ պատերազմը, մեր ազգի դեմ ուղղված է, մեր ազգային ինքնանկարագիրը, Արցախի հողի ոչնչացումը մեր աչքի առաջ ցեղասպանությունը իրանց համար, իրանց պերսպեկտիվայից։ Դա կանխարգելիչ մեթոդ է, այսինքն եւս մի հատվածի ամբողջական չեզոքացումը, որտեղից իրենք կարող էին սпасել, ասենք իրանական ինչ որ հուշկու հարված կամ առնվազն չեզոք գոտի sense կանգնած, որը չի թողնում ոչ այս կողմ, ոչ այն կողմ։ Չի թողնում որևէ հարձակում, չի թողնում որևէ լծակ, որ կարող է օգտագործվի, ասենք ռազմական հարձակման համար։ Այդ նույն որակավորմամբ Իսրայելը հիմա տեսել է ոնց է Թուրքիան դա իրականացրել Արցախի հարավում, ամենայն լրջությամբ Թել Ավիվի համալսարանի ազգային անվտանգության հետազոտությունների կենտրոնը այսօր զեկույց է տվել իրենց երկրի կառավարությանը ներկայացնելով ոնց կարա Իսրայելը Ղարաբաղի օրինակի վրա նույն ձևով մտնի Սիրիայի հարավ։ Ու ինչպիսի բանակցություններ պետք է տանի Ռուսաստանի հետ, որպեսզի Ռուսաստանը իրանց չընդմիջի։ Իրանք գտնում են, որ Սիրիայի հարավը այն կետերից մեկն է, որի միջոցով Իրանը կարողանալու է հակազդի, այսպես կոչված վրեժ լուծի, ասենք Ֆահրիդ Զադեի կորստի համար։ Այլ բան, որ դա ապացուցված չի։ Այսինքն, եթե ասեն, որ իրանք Իրաքի ինչ-որ հատվածից, կամ այնտեղ Սիրիայի մեկ այլ հատվածից, կամ այնտեղ Հեզբոլայից բան է սպասում, օքեյ։ Իրականում իրանք ուզում են լեգիտիմացնել Գոլանի բարձունքների իրանց վերցնելը, Գոլանից ենկոմ 3 հատ ուրիշ պրովինցիաներ կան, որոնք իրանց տարածքի մեջ չեն մտնում, երբեք չեն եղել, Գոլանի այդպիսի վիճահարույց կարգավիճակ չեն ունեցել, բայց այնտեղ կա Ռուսաստանա-իրանական համակարգված ներազդեցություն, ոնց որ Արցախում էր, Ռուսաստանա-իրանական համակարգված փոխազդեցություն տեղի բնակիչների հետ, որոնց մեջ կան դրուզներ, սուննիներ եւ շիաներ։ Եվ իրանց իբրև թե չեզոքացնելու համար իբրև թե իրանական սպառնալիքը, ասում եք նույն ձևի ոնց որ Թուրքը մտավ Ղարաբաղ, եկեք մենք գնանք մտնենք Սիրիայի հարավ։ Ու թվերով են խոսում, ոնց որ Արցախի մասին են խոսում, 150,000 մարդ է ապրում, Հայաստանում 3 միլիոն։ Այդ 3 պրովինցիաների համար ասում են, ստեղ ապրում են 1 միլիոն սուննիներ, հիմնականում իրենք նախկինում ընդդիմություն էին բանին, Բաշար al-Ասադի իշխանությանը, ռուսական ներազդեցության միջոցով իրենք կարողացան ընդհանուր լեզու գտնել, դարձան Բաշարակենտրոն ուժեր եւ ունեն որոշակի առավելություններ այդ առումով։ Դրանից են կողմ կա 90,000 հոգանոց մեկ այլ պրովինցիա, որոնք ավելի միլիտարիզացված են եւ իրանք շիաներ են։ Եվ իրանք համագործակցում են թե Իրանի եւ թե Ռուսաստանի հետ եւ միշտ են լոյալ եղել Բաշար al-Ասադին, ու դրանից են կողմ կա 1.5 միլիոնանոց դրուզների համայնք, երրորդ պրովինցիան, որ այդ 1.5 միլիոնանոց դրուզների համայնքը, в принципе, ոչ շիաների, ոչ սուննիների հետ խնդիր չի ուզում ունենա, ոչ Բաշար al-Ասադի հետ խնդիր չի ուզում ունենա, ուզում է իր համար ապրի։ Ոնց որ արցախցիները, իրանք իրանց համար ուզում են իրանց հողում ապրեն, ոչ մեկի չեն խանգարում, ոչ մեկի ոչ մի բան չեն անում։ Այս կան երկու զավթողական պետություններ, Թուրքիան եւ Իսրայելը։ Հիմնական նպատակաձողը, նշաձողը Իրանն է։ Իրանք հիմա ասում են, եկեք գտնենք լծակներ, կոնֆլիկտ ստեղծենք շիաների եւ սուննիների միջեւ, գտնենք այն օղակները այս 3 համայնքներում, հա, ոնց որ սորոսականները Արցախում, կամ որոշներ ում օգտագործեցին սորոսականները Արցախում, որ հենց Արայկի համար եսի ինչեր էի կանում։ Ես ուզում եմ ձեզ ուղղակի sense հասցնեմ այդ սցենարը։ Որտեղ Բրիտանիան, Թուրքիան, Իսրայելը ընդհանուր կարող եք ասել ՆԱՏՕ եւ Իսրայել տանդեմը մերձավոր արևելքում նույն ձևով աշխատում։ Ռեզուլտատը նույնն է, նոր տարածք Թուրքիայի կամ Իսրայելի համար։ Այս ամեն ինչը, ինչ որ կատարվել է Իրանի դեմ, միջուկային համաձայնագրից ամենի դուրս գալուց ի վեր։ Միմիայն եղել է նոր տարածքներ Թուրքիայի եւ Իսրայելի համար։ Մնացած սաղ երկրները անընդհատ կորցնում են։
Կամ կորցնում են տարածքը ամբողջովին, կամ այդ տարածքը հայտնվում է միջազգային իրավունքի տեսանկյունից վիճահարույց կարգավիճակում։ Ասենք ամբողջ այդ հսկայական Լիբիան, այսինքն մի փնտի չընտրնո մի հատ Տրիպոլի, ստիպում է, որ այն մնաց հոց եկա ռեսուրսներ ունեցող Լիբիայի տարածքը լինի կասկածելի վիճակում, եւ միջազգային կարգավիճակը անհայտ լինի։ Գոլանի բարձունքները Սիրիայում, Սիրիայի հյուսիս-արևելքը, Սիրիայի հյուսիս-արևմուտքը, Իրաքի Քուրդիստանը, Ալամբար պրովինցիան, նույն ձեռագիրն է, այսինքն այս նույն ձևով Արցախում չի կանգնելու, ինքը Գոլանը վերցրել է արդեն, Տրամպի սենց թղթով այսպես ստորագրը տվել է, հիմա ինքը գնում է Սիրիայի տարածքի հետևից, նույն ժամանակ է կատարվում, Ղարաբաղը վերցրել է, հիմա գալիս է Հայաստանի հետևից, Իսրայել, Թուրքիան նույն ձևով են աշխատում։ Ու իրանք, որ հիմա ոգևորված այսպես տորտի պես բաժանում են Սիրիայի հարավը, որը Իսրայելի հյուսիսի հետ սահմանակից տարածքն է, որտեղ այդտեղից իրանք ուզում են կարևոր ռեսուրսային կենտրոններ, ջրային ռեսուրսների, ենթակառուցվածքների եւ այլն, որպեսզի կոորդինացնեն հակաիրանական գործողություններ, իրանց պետք է ինչ-որ մի սենց վիխտ Իսրայելի տարածքից, այն M4 մայրուղին ու այն M5 մայրուղին, որը շուրջ այս 10 տարու չափ Սիրիայի տարածքում այս հսկայական պատերազմը, հսկայական մարդկային եւ այլ ռեսուրսային կորուստներով։ Այն որ ես դրել եմ, ասենք, ոնց է Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակը նավթ գողանում Սիրիայի օրինական ռեսուրսը, պրոստ գողանում, տանում վարձկանների հետ միասին Քուրդիստանի իր ամերիկյան բազա, որտեղից ինքը դրանց օգտագործելու է Իրանի դեմ։ Սա պատերազմի տրամաբանության լոգիստիկա է։ Ու այս լոգիստիկայի շրջանակներում իրանք համակարգում են այս թավշի անասունների գործողությունները Հայաստանում։ Ամեն օրը իրանք այսենց հետազոտություններ, ռեկոմենդացիաներ իրանց իշխանություններին, թե Թուրքիայում, թե Իսրայելում, որն նույնն է։ Վեկտորը միշտ Իրանն է։ Բայց առաջինը ուդարիտակ ընկնում ենք մենք, որտեղ Իրանի ավտոմատ մեզնից անկախ Իրանի շուրջը իր անվտանգության զոնան ապահովող երկրներ ենք մենք, սաղս թիրախ ենք դարձել, sitting ducks, սա շատ կարևոր է հասկանալը ընդդիմադիր դաշտի համար, որտև այս է պատերազմը անդեղ է, պատերազմը կոկոլը չի, մյուսը չի, ու մեր քայլերը պետք է համապատասխանեն այդ երևույթին, այսինքն շատ ավելի ակտիվ համակարգում ռուսական կողմի հետ, շատ ավելի ակտիվ։ Այդ լավը, որ Արցախում հիմա փաստացի դարձավ Վիտալի Բալասանյանը իշխանություն եւ այլն, մեզ պետք է իշխանափոխություն Հայաստանում, պետք է այդ ռուսական իրանական այդ վեկտորի պահպանումը, որտեղ մենք միշտ ենք ուդարիտակ ընկնելու։ Մենք կամ այդ Ռուսաստան, Իրան, Չինաստան, այդ երանգյունի վեկտորում պետք է մեր ուժով իրենց հետ համալրելով ռեսուրսները համադրելով կարողանանք իսկապես պաշտպանվել, քանի այս տարերային աղետը անընդհատ առաջ է շարժվում, իսկ ինքը հետքայլ չի անում։ Կամ մենք ասում ենք հոգնել ենք, դե արևմուտքն է մի բան կգտնենք, մի լեզու կգտնենք, չունենք, որտեղ արևմուտքը ինչ էլ խոստանա, դրա հետևը ոչ փող ունի, ոչ զենք ունի, ոչ անգամ աշխարհագրական ֆիզիոլոգիական որևէ միջոց ունի, որ գա հասնի Կովկասյան լեռներ հայերին պաշտպանելու։ Չունի ինքը դա, այդ լոգիստիկան չունի, ինքը դա շես ոնց ասեմ, Ֆրանսիան քիչ ամնում ամեն առավոտ արթնանալուց ասում հայ ազգին բռնեց երկու թշեց պաչի կանի կծի չայ խմի բան սես բանելի սեր խոստովանի մի հատ սերենադի երկի պատու այն տակ բայց չի օգնում այս սերենադը չի օգնում ուրեմն մենք պետք է մնանք այն վեկտորի տակ որտեղ մենք կարողանում ենք այս համաշխարհային պատերազմը որը բռնկվելու է Թուրքիայում կամ Իրանում ես չեմ հավատում որ ասում են դե մի 30 տարի կզինվենք մինչև Արցախը հետ բերենք նո Եվ որ պատերազմը գալիս է Իրանի կամ Թուրքիայի դեմ, երկու սցենարով էլ մենք պետք է պատրաստ լինենք ու մենք մեր քննարկումները պետք է կատարվեն այս սցենարների շուրջ։ Մենք պետք է հստակ հասկանանք այս պատերազմից 5 պակաս կամ independent.co.uk-ը որ ասում էր a constant state of almost wars. An almost war is also a war. And it's not a cold war either. Դու չես կարաս սա սառը պատերազմա It's as hot as it gets. ու մեր վրա դա շատ թանկ է նստում։ Այսինքն հոտ պատերազմը, տաք պատերազմը, մի հատ գյուլում ես, սպանում ես, վերջացնում ես, պրծավ, չի ասենք մեկին գնդակահարեցի, պրծավ գնաց։
An almost war, այս նոր, այս miserable, այս ահավոր creature-ը, ինքը քեզ մզացնում է։ Ինքը այսպես գանգրենայի պես կամած, մի քիչ Արցախից, մի քիչ Նախիջևանից, մի քիչ Սյունիքից, մի քիչ մարդուն է, որ ասես ինկվիզիցիայի ժամանակվա, այդ ճիզվիտների ոճի, տրամաբանությամբ, այսպես տանջում է հերթով, էլի մատերը, եղունգները, չգիտեմ, ատամները, ես սատկելդ գալիս է, и все не умираешь, ու դու ձև չունես իր դեմ դուրս գալու։ Ինքը քեզ յուծում է։ Դու դառնում ես երկին համակենտրոնացված ճամբար։ Մեզ հիմա սարքել եք դա, ու Սիրիան այդ վիճակում ապրում է։ Ու այնքան տարօրինակ, այնց абսուրդ չէ, բան եմ ասելու, այնց հակասական բան, որ այսինքն տակ պատերազմի հանկարծակի բռնկումը Թուրքիայում, որտեղ իրանք շատ սխալներ են գործում, շատ սխալներ ու շատ հետաքրքիր ձևով կարող այս ամեն ինչը գնա։ Կամ Իրանում երկու սցենարով էլ մենք պետք է պատրաստ լինենք հասկանալու, մենք ոնց ենք մոբիլիզացվում։ Բայց ամեն դեպքում պետք է իմանանք, որ Արմեն Սարգսյան, Փաշինյան, այս ազգային ժողով Փաշինյան ասելով սա կառավարությունը, դրանք не то что ոչ լեգիտիմ, այդ կապիտուլան իրանք չկան։ Իրանց չի կարելի արձագանքել, իրանց մասին խոսած, սրա պապան մեռավ, էլի փուճր երեխա գրկեց, էսի որոշում է ստորագրել, էսի they don't exist, իրանք չկան։ Մենակ կա ազգը եւ ազգի սերուցքը, որը ասենք սպայական ազնագազմը, որը ունի փորձ սահմաններ պաշտպանելու, հա, այնտեղ մենք ոնց որ մեր երկրում պարտիզանական մարտեր պետք է մղենք մեր ազատությունը պահպանելու համար։ Այս ֆաշիզմի լուծը, թավշյա ֆաշիզմի լուծը, այս պոպուլիզմը ֆաշիզմի տեսակ է։ Մեզնից ցոցապելու համար։ Ու այս լոխերը, այս պոպուլիստ հայվանները, կոկոլիկ, իրանք հստակ պետք է հասկանան, որտեղ իրանք պետք է զգան որտեղ է ուժը։ Ու ոչ մի թուրքա-բրիտանական մանևր հնարավոր չպետք է լինի։ Ու մենք պետք է կարողանանք տարբեր սցենարներով հասկանալ, այստեղ եթե բռնկվեց, այնտեղ բռնկվեց, մենք ոնց ենք խաղը վարում։ Այդ դեպքում արդեն ցիվիլ միվիլ կանգնում ենք, նամակ ենք կարդում, բանը, վաղը չէ մյուսօրը նոր գործադուլ ենք անում, նո, կտրուկ, եռաբլուր, ճամփափակել, տուն չգնալ, 3 օր, եռաբլուր, ստահակը, մարդասպանություն գործած, այդ էլ է շատ բրիտանական ոչ։ Սպանում են, Սաղախիշ Բանգլադեշի, Նեպալի, չգիտեմ, Հնդկաստանի ժողովրդին, տարին մեկ է հելնում արքայազնը գնում անտետ, հարիվներն իրան տենց ուսերի վրա տանում են, էլի, գաղութատիրական անասունությունը, մեր հայերին հարիր չի, ռուսներին է հարիր, մենք ծեշությունը չենք անում, էլի, չենք է թողում, որ մեզ էշացնեն։ Ինքը չպետք է մտնի եռաբլուր, ինքը չպետք է զգացող մայրերի կողքը կանգնի, ինքն է պատճառը, որ իրենք սգում են։ Ինքն է պատճառը, որ եռաբլուրը այդքան մեծ է դարձել, ինքը չի կարող այնտեղ մտնի, ու այդ պետք է լինի ազգային զարթոնքը։ Այն ինչ որ Բրիտանիայի այդ ոնց ասեմ, տեխնոլոգիաներով, բաներով, այդ 2.5 տարի առաջվա այդ դմդմփու, չգիտեմ դուխով այդ անասունությունները, իրանք ամեն ինչ որ մեզ համար ավանդական էր ոչնչացրել էին, այդ ամեն ինչը իրենց ներվերի վրա ազդում է։ Իրենց ներվերի վրա ազդում է մեր սպայական անձնակազմում, որ ասում է զառոդին, ձեր հոր, ձեր մաման էլի, տիրում մերը, զառոդին, արա հայրենիքիս համար ամեն ինչ։ Բանական վտանգության համակարգը, դատաիրավական համակարգը, իրավապահ համակարգը հատկապես։ Եկեղեցին, հոգևորականները իրենց ներվերի վրա ազդում են, վազերը խփում են, թուրքերը այդ իրենց պլանիրովկայի մեջ, իրանք տեսնում են հոգևորական դասի միաբանվածություն, վազերները խփում է։ Իրանք տեսնում են քայլող դաշնակցություն, այ ազատագրական ելքերով, հայ իրանց են, որ սենց նոր եկած իսկականից սարից իջան մի խումբ ձիավոր, կռված մարդիկ, կռված լուրջ, բոլոր կուսակցությունների, որոնք չեն տրվել, ոչ մի սորոսա չգիտեմ ինչական սադրանքների, իրանք վախից վառվում են, այն ինչ որ իրանց վատ է, մենք այդ պետք է անենք, այն ինչ որ իրանց վատ է, ու այս նույն տակտիկայով իրաքցիները շիաների հետ միաբանված սուննիներ շիաներ, իմանալով որ իրանական գործոնը կոնկրետ Ամերիկայի ֆազերին խփում է Բաղդադում, իրանք բազմամիլիոնանոց միաբանված ցույց են անում, չեն ասում այլևս դու սուննի ես, դու շիա ես, դու ես, դու սմիարի, դու չգիտեմ ինչ, մեկ կրոնի տակ, մեկ գաղափարախոսության տակ դուս եկան,
Պարլամենտով օրենք անցկացրեցին, ամերիկյան զորքերը պետք է դուրս գան Իրաքի տարածքից։ Մինչև հիմա անընդհատ բանակցում են, որտեղ իրանք ուզում են էլի Իրաքը օգտագործել որպես պոլիգոն Իրանի վրա հարձակվելու համար։ Ու միրեյս 80-ականներին արդեն եղել է Իրաք-Իրան պատերազմ։ Հսկայական կորուստներով երկու կողմերից էլ։ Այս մարդիկ ասում են ինչ ունենք Իրանից կիսելու։ Ու հետո Սադամի սպանությունից հետո այդ իգիլական զուլումը, որ եկավ Իրաքի ժողովրդի գլխին, իրանց այդ Իրաքի իգիլական զուլումից ազատել է Ջեներալ Սուլեյմանի պես մարդը։ Այսինքն քշիայը, այսինքն մենք ինչ ունենք բաժանելու։ Մենք ստիպում ենք, որ դուք դուրս գնաք։ Այդ թուլացած Իրաքը, որ ոնց ասեմ, ինքն իր սրտի իշխանությունը չունի, ինքը չունի իր Բաղդադի այն հին սուննիտական ադմինիստրատիվ, ինքն է եղել։ Այսինքն այն ինչ որ այսօր Էրդողանը տենց ակրորի պես ինքն իրան վերագրում է սուննիտական աշխարհի ղեկավար կենտրոնես կոմեկոմ, այդ եղել է Բաղդադի բրենդը, այդ եղել է Իրաքի բրենդը։ Հին ցիվիլիզացիաների համախմբման միջոցով ճիշտ քաղաքակրթական գործոն թելադրող այդ պետականության դերը կոտրված վիճակում դաշեն, իրանք դուս են գալիս ու այն ինչ որ ցնդեցնում է իրանց, այն խոսնակը, այն հոգևոր խոսնակը շիաներից, ում ֆազը խփում է ամերիկացիներից, այսպես ամերիկացիներն այն ֆազերները խփում է։ Ու ամերիկացիները հիմա իրանց այդ բանակցում են կլինի բանը, դիվանագիտական կորպուսը հանենք, բայց զինվորները մնան, ասում են չէ։ Կլինի ստեղես ինչ բանը, կլինի Ալամբար պրովինցիան դուրս գա Իրաքի կազմից, մենք տանենք մենակ ռազմաբազաները ընդե դնենք, ասում են չէ։ Այսինքն դու պետքա չէ ասես, դու պետքա ասես անընդհատ չէ ու դու պետքա անես։ Դու չպետք է ասես, այս ինչը, այսօր ես տեսնում եմ քննարկումներ, բայց այս ինչը սենց էր, այն ինչ գեներալը սենց էր, եսի մնաց թվեք քննարկում, այս ինչ թվի սենց եղավ, հետո մեզ 30 տարի, եթե ձեզ 30 տարի, Խաշպաղստի ժողովուրդը 40 թվից այս հալի է։ Իրան Իրաքը 80-ականներից այս հալի են։ Իրանք ինչ ասեն, գնան գցվեն մոստից։ Մենք չենք պրոբլեմը, հասկանում եք, այդ մնացած երևույթները, որոնք կան, այդ արատները մեր հասարակության մեջ իրանք կան։ Բայց երբ որ գալիս է դուշմանը սկսում է այդ արատը օգտագործել շատ ավելի մեծ վնաս հասցնելու համար, ու այդ արատին լուծում չի գտնում, ինքը փաստացի բերում է քո վերքից, այնքան է քչփորում, իրան սարքում է քաղցկեղային մի հատ ուռուցք, որը պետք է ուտի քո մարմինը։ Ու ուտեղ դու իրան չպետք է թողնես ներս, այսինքն ճիշտ մեթոդաբանությամբ, ճիշտ լուծումներ պետք է գտնես այդ վերքին։ Համար պետք է համ խնդիրը ճիշտ ֆորմուլայով ներկայացնել, համ էլ այդ խնդրի լուծումը։ Ասել, որ վաղը սքի օրա կոկոլի համար ու չգիտեմ ինչ չանենք, that's stupid։ Ինքը թող գնա սքա, մեզ ինչ։ Մեզ ինչ։ Ինքը լեգիտիմա չէ, ինքը իշխանությունա չէ։ Իրա ստորագրած ապուշ թղթի պատճառով, որը մինչև հիմա չի հանրայնացնում, ինքը չի հանրայնացնում գերիների ամբողջական ցուցակը անուններով, գերեվարության պայմանների վերաբերյալ տվյալներ չի ապահովում, անհետ կորածների մասին, զոհերի իրական թվի եւ անունների մասին, ինչպիսի ռազմական գործողություններում, ինչպիսի պայման, այս սաղ տվյալները ինքը չի ասում, ինքը լեգիտիմ չի, ինքը հանցագործ է։ Ու թող տրիբունալը ասի, որ այս ինչ օրը կգնաս 7-ի, այն ինչ օրը կգնաս 40-ի, չհասկացա, իմել, ասենք կոկոլի հոր 7-ն ու 40-ն եք հարգելու, ինչի համար եք հարգելու, որ ինչ անեք։ Ինքը հանցագործ է։ Թշնամին շարունակում է իր գործը անել, չի կանգնում։ Այսինքն գնդակը ձեր դաշտում է, ոնց ենք խաղալու։ Գնանք տուն ձևացնենք, որ օքեյ այսօր է գորացինք, վաղը չէ մյուս օրը, no։ Ամեն օր քաղաքը պետք է լինի ստուպրի մեջ, օր առաջ, իրանք բոլորը պետք է ռադները քաշեն, ոչ մի տենց հաղթը պարլամենտում ես չգիտեմ ինչ, այս սա խոսակցությունները, այն խաղը, որ ես ձեզ ներկայացնում եմ, այդ խաղի կանոնների համար, այդ որ դուք թողենք պարլամենտում սենց, Արմեն Սարգսյանը հանդիպեց Մարուքյանը, հետո Մարուքյանի, չգիտեմ, լակատր, բիոլակատր, չգիտեմ, ընդեղ Մանեթ Հանդիլյանը Արցախում, այս ապուշությունները չեն համապատասխանում այդ խաղին, որի մեջ մեզ ներգրավել է, մեզնից շատ մեծ աշխարհաքաղաքական բազարի ներկայացուցիչները։ Իսկ մենք երբ որ դմդմում գոռացել, մենք քացով խփып մտել ենք այդ բազարի կոնֆերանսիայի սենյակը։ Okay, որտեղ դու կան բանակցությունների սեղանի մոտ ես, այդպես պետք է բոյտաս հասնես այդ բանակցությունների սեղանի մոտի աթոռին նստես։
Կամ այդ բոյում սատկում ես, դառնում ես այդ բանակցության սեղանի վրա, այսպես տնգլցած, այսպես կենտրոնում, մենյուն ես դու։ Դու ես այն գառը, որին դրել են փուրը, էփել են, անել են, հիմա ասես կտրտելու են ուտեն։ Okay, մի տենց մտածեք մենակ Նիկոլն է, դուք մտածեք ինչ է Նիկոլը ներկայացնում, ինչ է իրանից Նիկոլը ներկայացնում, what does he represent? He doesn't represent himself, his wife, his political choices, his political party, he doesn't represent. Սաղ թավիշը, դա բրիտանա թուրքա սիոնիստական կոնգլոմերատի վիզիտկան է Հայաստանում, վիզիտկայա, ես պտի անեք այդ վիզիտկային, they're not the power itself. Okay, այդ վիշապի գլուխը, որը ուտում է Արցախը, ուտում է գյուղ առ գյուղ, ուտում է մեր տղեկի գլուխները, ուտում է մեր բնակչության, արտագաղթացնում է, Արցախը դատարկում է, ցեղասպանություն է անում, ուտում է մեր եկեղեցին, ուտում է այն պատմությունը, այդ հրեշի գլուխների թվում կոկոլ չկա, կոկոլ այդ դեպի բանն է, եղունգն է, մաքսիմում լեզվի ծերի մի հատվածն է, կամ մի հատ աշկի թե արտիշի խոսքի, he's a nobody. Ու մեր քայլերը պետք է լինի ոնց ասեմ, մենք եկել ենք վիշապի դեմ կռվելու բան, ուսած թրով ուզում ենք բանը կտրենք, եղունգի այդ ծերը կամ լեզվի չգիտեմ մի ծերը կամ այդ մի թարթիչը, ու ասենք всё, գործ եղավ, հելանք տուն, давайте հիմա տենց բան։ No։ Մենք մտել ենք այդ խաղի մեջ։ Մենք պետք է գոնե Արցախը ու Հայաստանը ուտող գլուխը, որը մեր փայնը, մենք պետք է կտրենք ու այդ վերքը մերքը բանը անենց փակենք, այն մնացած գլուխներն չտնենք, մնացած գլուխները գցենք, ասենք Իրանի, Չինաստանի, Ռուսաստանի ռինգերը։ Մեր ռինգը մի հատ քյալլա է։ Թուրքա-բրիտանական MI6-ի, հա, Mi-6-ի հանձնակատարի ձեռքի տակ հանձնարարականներ իրականացնող Արմեն Սարգսյանն է, Մարուկյանը, որը Արմենի պատսիլկեն է, սաղ թավիշն է, ինքո որոշում բլա բլա բլա, սաղ զարազնյակն է, սաղ LGBT ֆեմինիստ կեք չիզիս կոմենկոմ ու աղանդները, կյանքի խոսքն է, այդ գլուխը պետք է կտրվի, այդ սաղից կախված եղունգը, այդ վիշապի եղունգի կեղտի տակ չգիտեմ այդ վիճակները, այդ պետք է կտրվի դա, այդ վիզիտկը պետք է պատրվի։ Ու մենք պետք է իմանանք, որ այդ դևի գլուխը, քանի մենք սենց վայ մի հատ լեզ եղունգի տակի կեղտին նայեք Բանեսյանը է, գլուխը Արցախ է ուտում, գլուխը զինվոր է ուտում, գլուխը տուն է քանդում։ Իսկ դուք ասում եք, այս եղունգի տակ հլնային Նիկոլի հերս որ մահացել է, Աստված լուսավորի հոգին։ Լավ է ճիշտ բան էր ասում էր երկրում Իրանից խելացի մարդիկ կան վարչապետը լինելու համար, հա։ Եկեք այդ մարդու երազանքը իրականացնենք, իր հիշատակը հարգենք։ Բայց դուք թողնեք, այդ իրական հրեշը իր գլխանի չի, ավելի շատ գլուխ ունի։ Այնտեղ մինիմում կակ մինիմում 9-9-ից 12 գլուխ կա։ Այդ մեր փայ բազարը չի բայց։ Մենք 3 միլիոնանոց ազգով այդ ուրիշի փայ եկյա բազարի մեջ չպետք է խառնվենք։ Մեզ պետք չի մտնել այդ եկյա բազարների մեջ։ Մենք մեր ժամանակը կունենանք, երբ որ համագործակցում ենք Իրանի, Ռուսաստանի հետ ճիշտ ֆորմատով, ու երբ որ մենք ունենք Մոսկվայի Ղարսի լրացող պայմանագրեր ու մենք ունենք Էրդողան դյադյա, որը ասում է Լոզանը վերանայել եմ տալու 2023 թվականին, այսինքն խալին փռելու եմ Օսմանյան կայսրության ախպեր Լիբիայից մինչև Պակիստան Սաղին Նայսյանյան, պետք է ասենք հոп ապե, հոп, այն հատվածը որտեղ Հայաստանն է, այդտեղ կյանքով վրա ջուրը քաշում ենք, այդ սա խալից գնում է գյորամիշվում է դժողքում, այդ է մեր դերը։ Այդ է մեր միսիան, Լուսիկ ջան, իրանք Սասնա ծուր չեն, Սորոսի ծուր են, մեկ, երկրորդը լայվի սկզբում ես իրանք անդրադարձել եմ, իրանք ոչիլ են, իրանք պետք է ռադները քաշեն, ոչիլները եկել են սմայլիկ դնելու, ոչիլները եկել են սմայլիկ դնելու, թուրքի մաման լացացնելու ենք ոչիլներ, կայֆա սմայլիկ դրեք, թուրքական ոչ մի պրայեկտ, պան թուրանական չի անցնելու, ու մենք թավիշը որպես այդպիսին չպետք է ընդունենք, որպես որևէ կերպ, որևէ այսքան ինչ-որ լիգիտիմություն ունեցող գաղափարախոսություն կամ ուժ։ Եթե իրանց մեջ կան պրոֆեսիոնալներ, որովհետև անցյալ օրը պարոն Վազգեն Մանուկյանը ասում էր, որ նույնիսկ եթե ԿՊ-ական են եւ իրենք պրոֆեսիոնալ են այս կոմենկոմ, ոնց ասեմ, они должны отрекаться от этой партии։ Իսկ սկզբանե դրսից բերված տրոյական զին, եթե մարդ ուզում է,
Թող ինքը ոնց ասեմ, իրանք պետք է դուրս գան, այդ կուսակցությունը պետք է փչանա ամբողջովին, վերանա Հայաստանից որպես այդպիսին, դա կլինի ամենամեծ նվաճումը 7 դարերի ընթացքում, միշտ ենք ունեցել այդ կուսակցություն, ու թող ապացուցի, որ եթե ինքը լիբերալ ազատական գաղափարների կրող է, ինքը ընդունակ է դա ստեղծել մեր հայրենական ժողովրդավարության պայմաններում, որտեղ լիբերալիզմը նախ եւ առաջ տնտեսական հարաբերությունների ոլորտին է վերաբերում։ Ինքը նախ եւ առաջ ունի տնտեսությունը որոշակի ազատ շուկայական պայմաններում զարգացնելու դրայվ եւ ոչ թե գնախցկվի, այլ ԼԳԲՏ-ների սենցենիչի դա չունի տենց բան։ Եվ այն ինչ որ ազգային անվտանգության ռազմավարությունը, որն է ոչ մի թիսող թշնամուն, ոչ մի Արարատ թշնամուն, ոչ մի Արցախ թշնամուն, ոչ մի զինվոր, որին մենք թողնում ենք դաշտում։ Ուրեմն ինքը որպես լիբերալ ազատական կուսակցություն եւ ինքն է որպես պրոֆեսիոնալ այդ կուսակցությունը ստեղծած ներկայացնող, պարտավոր է այդ գծերը չհատի։ Դե այդ գծերը հատելով դու քանդում ես պետությունը։ Ուրեմն պետական է քանդիչ գործիչները, ոչ մի քպզնյակ, շիպիզնյակ քպզնյակ կարամ ասեմ, իրանք չպետք է ունենան ոչ մի դեր, ոչ ժամանակավոր իշխանությունում, ոչ հետո։ Զոմբի գործարան քշող անասունուհիները եւ անասունները իրանք դեր չունեն պետականաշինության գործում, որևէ կերպ դեր չունեն։ Ու մենք պետք է վերացնենք դրանց։ Այդ գաղափարախոսությունը ոչ թե ֆիզիկապես անձանց, իրանք պետք է հասկանան, որ այս գաղափարախոսությունը, որը ծնվում է այլ պետությունների հատուկ ծառայությունների շրջանակներում ստեղծված կոլեկտիվ հոգեբանական ներազդման այլ ազգերի վրա, հա, կոլեկտիվ հոգեբանական ներազդման ուսումնասիրմամբ զբաղվող ինստիտուտներում, իրանք գործ չունեն մեր հետ, մենք մեր ազգայինը պետք է ունենանք։ Մենք մեր տեղը ու դիրքը պետք է սահմանենք ակննդական, ատամննդատաման սկզբունքով գործող տարածաշրջանը այդպիսին է։ Ու պետք չի ընկնել ինչ-որ պատրանքների մեջ։ Ու ասել դե վաղն էլ, միսօրն էլ, միմա Նիկոլն է, միմա Նիկոլիեն է, նո։ Կտրում ենք մեր փայ, այս պահի դրությամբ մեր երկիր ուտող դեպի գլուխը։ Կտրում ենք իրանց ասած այդ կյանքի խոսքը ախանդավորին գլենդելի կարտոնը, որ խոսում է քոքից է պետք կտրել։ Ու ոչ մի իրանց այդ կուլտուր, մուլտուր, սիլի, բիլի, չգիտեմ, գնա, եկուր, իջավ, ելավ, ոչ մի տես բան, արև ելել, կարև մուտ բան, չկա տես բան։ Ուրեմն առաջ դեպի եռաբլուր, փակել ու լրվել ու մնալ ես դրանց տիրոջ մայրիկը։ Ինքը մնում է ոչ թե որտեղ կնիկը չթողեց, այնի չթողի, ինքը ձեռնտույա թուրքա բրիտանական, իրանք ռազմավարոր են այդ գյուղերը որ վերցնում են, կապանի օծանավակայանը, էնի Սևանա լճի ջուրը բանը, հա, ու մի նայեք որ այդպես լոքշ բրիտանական կայսրություն, какие они банали, ինձ великодушные такие, generous, they're not generous, քծիպ սատկում են դրանք։ Քծիպ, ազգն էլա քծիպ սատկում, քծիպ մեռնում են։ Այսինքն դաժե մի կաթիլ ջուրը Սևանի Եթե իրանք կարան օգտագործեն Իրանի դեմ հարձակման ժամանակ, հա, իրանք սալդատների ջրերի բանը շշերի մեջ ջուր լցնեն, իրանք կօգտագործեն դիշովի անասուններ են։ Իմ համար այս պահի դրությամբ բրիտանական բանակ, թուրքական բանակ, Իսրայելի բանակ, Ադրբեջանի բանակ տարբերություն չկա, որտեղ իրանք ինձ դրել են պատերազմի փաստի առջև ցեղասպանական պատերազմի։ Ու իրանք սա իմ համար թշնամական պետություններ են։ Ու այդ տեսլականով պետք է ընդդիմությունը գնայս անասունների հետևից, никакой передышки, никакой передышки, եթե դաժե բանը կոկոլը ասի Հիսուսին բերեի չցրել են բանտոնացարի տեղը հրապարակի մեջտեղ, կգնաք Հիսուսին կբարևեք, խաչ մաչ կխոսակ Էսյանեյան, էլի կգնաք այդ անասունների գլուխը գյուլելու, օքեյ, նրանց բանանել ոչ թե, օй այսօր սուքեր վաղ էներ, հետո անձրևեր, հետո չկա տենց բան։ Այսքանը գեոպոլիտիկան հետո թողեմ, որտեվ չեմ կարող ես ցույցերի նայելուց հետո չեմ կարող ես տես անալիտիկան բերեմ, տես դայաղեմ, կփորձեմ գրեմ։ Այսքանը ձեզ շատ եմ սիրում, առաջ դեպի եռաբլուր, դրա տիրոջ մայրիկը,
Սրանից հետո մեկ ինչ որ ինքը տես մեծացրել է Եռաբլուրը, դրանից հետո պրոգրեսիվ կերպով մենք այնքան ենք մեծացնելու Շեխիդների ալեյան, որ միակ ցամաքային կապը Բաքվից մինչև Անկարա բերեց Շեխիդների ալեա լինի, հա։ Սիրիական վարձկաներն էլ հետը։ Ու տենց մերի բանը խոճուճը մեկ այնցերից մեջտեղն են Էմինե Խանեմը կանգնած կնից են ծաղիկի պես, այդպես լացելով սպիտակ շորեր հակած դեղին ծաղիկներով փամփշտից սակած արտերով այսպես Որնելով լացելով այդ շեխիների գերեզմանների վրա, խոճուճով բանով տենց կգաս, այդ կհակնեն իրար, ու կլինի հեռատով վիճակներ իրանց կամասուտրաներով մուսուլմանական, զզում եմ քեզնից խոճուճանն ասում, այսքանը լավ եղեք, ուժեղ եղեք, կացնել, պաչիկներ, բայ